Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք առողջ ընտանիք կենտրոնի հիմնադիր ընտանեկան հոգեբան Նաիրա Խարաձյանի հետ։ Բարի երեկո, Տիկին Խարաձյան։ Բարի երեկո ձեզ, ուրախ եմ լինել այսօր ձեր հյուրընկալությամբ։ Տիկին Խարաձյան, այսօր ուզում եմ խոսենք զինվորների բարեհոգեբանական վիճակից եւ այն ստրեսներից, որոնք նրանք պետք է հաղթահարեն, կխնդրեմ դուք ներկայացնեք։ Այս արդեն 80 օրերի եւ ավելի մշտապես եղել եմ զինվորի կողքին, առողջ ընտանիք կենտրոնը ամեն ինչ անում է, որպեսզի կարողանա օգնել եւ դժոխքին եւ ապագա զինվորին։ Եվ տեսեք, իրավիճակը առհասարակ միայն համահայաստանյան չէ, սա նոր դարաշրջանի կանոններ, որտեղ փոխվել են առհասարակ խաղի կանոնները եւ մարդկային արժեհամակարգը։ Իրերի երևույթների օրգանական դասավորությունն է փոխվել եւ զինվորին օգնելը գալիս է որոշակի ընդհանուր հարցերից, որի մասին ես պետք է խոսեմ։ Սա խոսեմ սա մեր ներքին ներդաշնակության օրենքների մեջ է, որովհետև աշխարհի մեծ մասը հոգեբանություն է եւ նրա հաղթահարումը ամենը 20%-ն է։ 80%-ով մենք գտնվում ենք հոգեբանական ճգնաժամի մեջ եւ սա համամարտկային վիճակ է, ուզում եմ ասել։ Տեսեք, ճիշտ կառուցված ընտանիքի մոդելը կարող է խթանել կամ քայքայել երկիրը։ Եթե մեր այսօրվա զինվորը ունի ճիշտ արժեհամակարգ եւ մենք կարողանանք այսօրվա զինվորին դուրս հանել այս ճգնաժամից հոգեբանական, ապա մենք կարողանանք հաղթել եւ հաղթահարել նաեւ հետագա դիմակայվող մարտահրավերները։ Հաճախ չիմանալով հարցի հոգեբանական պատասխանը մենք շատ ենք սպասում։ Եվ այսօր երբեմն տեսնում եմ ընտասարտ հոգեբանների, ովքեր կցված են զինվորին որպես օգնող, հա, աշխատող ստավ, անձնակազմ, եւ ես տեսնում եմ, որ դրա մեջ նույնպես ոչ մասնագիտական, այսպես բանկապոտեցում կա, որովհետեւ տեսեք, մարդը, ով տարիներ է ապրել, տեսել է նաեւ 94 թվի պատերազմը, ով գիտի այսպես արժեհամակարգերը եւ կարողանում է հասկանալ ընդհանուր մոտեցումները մեծի դիրքերից երեխային եւ առհասարակ երիտասարդին, տարիների փորձը ավելին են, քան կրթությունը։ Եվ այն կրթությունը, որ ես ունեմ արդեն այսպես միջազգային հոգեբանի, դա արդեն իսկ օգնում է, որ ես կարողանամ վերևից ամեն ինչ դիտարկել։ Առհասարակ ունենք մեծ լուրջ խնդիր, եւ դա միայն COVID-ը չի, վիրուսը չի, դա աշխարհի եւ մարդու հետ կապն է, այդ այստեղ երկխոսությունը եւ անկեղծությունը, որ մենք հասցրեցինք ընթացքում, չգիտեմ ինչու կորցնել սիրո այդ մեծ ճգնաժամը, որը մենք կարողացանք ներքուս ազգովի հաղթահարել, հիմա բնությունը տվեց մեզ միանալու եւ տրանսֆորմացվելու նորից շանս տվեց, որ մենք որպես հին ազգ ոչ թե տրանսֆորմացվենք եւ հեռանանք արենայից, այլ կարողանանք նորից դառնալ մեկ բռունցք եւ մի համուր ձեւով պայքարի առաջ գնան։ Եւ պետք չի քննադատողից դառնալ գնահատող, գնահատողից դառնալ քննադատող, ներեցեք, այլ պետք է պարզապես ամեն մեկս մեր զինվորի հետ այսօր կիսենք մեր միգտուածը եւ առաջ գնան։ Ինչպես անել զինվորի հետ, հա, ինչպես վերաբերվել եւ առհասարակ ամեն օր եմ ունենում լայվեր Խարաձյան Pro Edge-ում Instagram-ի եւ ամեն շաբաթ գոնեթե եւ անընդհատ տարբեր մարդկանց հետ խոսելիս կարեւորում եմ բոլոր թեմաների առաջարկող թեմաների մեջ կարեւորում եմ զինվորին առաջին հերթին, որովհետեւ ունենք յուրաքանչյուրս մի ծանոթ, մի բարեկամ, մի ինքեր կամ որդեգործ ընտանիքներ, ում հետ աշխատանքը շատ կարեւոր։ Տեսեք, առաջին բանը պետք է զինվորի հետ խոսել ու լսել ուշադիր, ոչ թե խոսել, այլ քանի որ նրանք կոնտակտի չեն գալիս, ուշադիր լսել նրանց եւ թողնել, որ դա դարձվի։ Առաջին բանը կարողանալ նրանց ճիշտ հոգեբանական մոտեցման մեջ է դա։ Միայն այնքան նուրբ է դա այդ թելը, որ երեխաները, աղջիկները, որ գնում են օգնելու, ասում, խոսում, զրուցում իրանց հետ, դա մի ուրիշ մակարդակ է, բայց օգնությունը կոնկրետ որ ներսից իրենց ճգնաժամը հանդես արդեն զուտ նեղ մասնագիտական է։ Նայենք, թե ձեռքի աչքի տակով թե ինչ է անում զինվորը եւ կարողանանք ձեռքի հետ կարողանալ օգնել, չկանում անբան, պետք է կարողանանք թույլ տալ զինվորի ամբողջությամբ դատարկը։ Եվ ամենակարևորը չթողնել, որ մարդիկ տան հարցեր եւ գուցե կտրեն մտքի թելը, գուցե թողնենք այն ձևի մեջ, որ ինքը գերադասում է խոսել։
որովհետև սթրեսը իրենից ենթադրում է մտքի ուղեղի աղճատում։ Իսկ զինվորը այսօր էլ, մինչ այսօր էլ գտնվում է այդ վիճակի մեջ։ Գիտեք, սա դետեկտիվ չի, որ մենք կարողանանք հարցեր տալ, որքան հնարավոր է շատ։ Գիտես, ես էլ եմ զգացել, ես էլ եմ ապրել, բայց մենք մեր վիճակը եւ այն չկա նման բան։ Եթե մենք զինվորը մեզ զգում է, տեսնում է եւ վստահում է, ապա նա թույլ է տալիս իրեն անընդհատ պատմել եւ այդ խոր տրավման, որ ունի իր մեջ, հա, այն հոգեհուզական պարպումը, դատարկումը կայանա։ Եթե դա կայացավ, ուրեմն մենք կարող ենք օգնել նրան վերականգնվելու։ Անշուշտ բոլորս հարցերը զինվորի համար, բայց առաջին օգնությունը պետք է լինի այդ պարտումը, թույլ տալ պարտվի, որպեսզի կարողանանք հետագայում առաջարկել տարբերակներ, որպեսզի լինի օգնված, հա։ Առհասարակ խորհուրդների կարիք չկա եւ խորհուրդները խորացնում են իրավիճակը, հավատացեք։ Իմ մեծ փորձից եմ ասում, եւ հավատանք նրան նաեւ, որ մենք շատ հեռու ենք նրա ապրած տակնապներից, որպեսզի կարողանանք Լեովին հասկանալ, թե ինչ է այսօր կատարվում նրա հոգեհուզական վիճակը։ Եվ առհասարակ գնահատականների կարիք չկա, որովհետև չլինելով մասնագետ, մենք ակում ենք մեր հանդեպ վստահությունը, որովհետև նրանք շատ նեղ փոքրիկ ճանապարհով են միացված այս պահին, այս խաղաղությանը։ Նրանք դեռ մտքերով պատերազմի մեջ են։ Եվ այդ նեղ ճանապարհը պետք է կարողանա օգտագործվել ոչ թե խորհրդատվության, ոչ թե լավ, ի՞նչ հա կա պատահել, վեր քաց, քայլի, ամեն ինչ օքեյ է, ամեն ինչ նորմալ է, չէ, թողեք, որ ինքը ժամանակը հենց լուծի այդ հարցը եւ ուժի հենց ժամանակը, եւ հաստատ մեր մտածածը չի նոմ պատասխանում այն իրականությանը, որը նրա պատկերացման մեջ է այսօր։ Առհասարակ պետք չի համեմատության մեջ դնել զինվորին, համեմատության մեջ այն մասին, ինչ որ ինքը ձեզ չի հարցրել։ Օրինակ, իսկ դու գիտես, թե ես ոնց ապրեցի այդ կորուստը, այ կամ քո բացակայությունը, իսկ դու գիտես, ես եթե ես դիմացա, դու էլ կդիմանաս։ Չկա համեմատություն, կա վերաբերվող սուբյեկտիվ իրավիճակ, որը ամենալավ, որի ամենալավ խորհուրդը լռությունն է, եւ լինել նրա կողքին եւ ասել, որ անգամ քո լռության մեջ ես քեզ շատ սիրում եմ եւ ես քեզ նվիրված եմ ամբողջ իմ կյանքի թելերով, ես այդ լռությունն էլ մեծ խոսք է, մեծ զրույց է, որ դու ինձ հետ անցես կացնում, եւ ես շատ շնորհակալ եմ, որ արժանացել եմ քեզ հետ նստել պատվին, որովհետեւ զինվորների դերևս 60-70%-ը չի կարողանում կոնտակտի դուրս գալ։ Սրանք շատ կարևոր փաստեր են։ Տեսեք, յուրաքանչյուրս սթրեսին արձագանքում ենք յուրովի, որովհետև հենց սթրեսը ինքը, հա, ազդելու դիմակայելու օրգանիզմի հարմարվողական պատասխանն է անբարենպաստ գործոնների։ Եթե մենք արտաքին եւ ներքին փոփոխությունները ընկալում ենք յուրովի, դա չի նշանակում, որ դիմացինը նույնպես ընկալում է այնպես, ինչպես մենք, հա, դրա այդ պատճառով մենք խախտում ենք օրգանիզմի եւ հավասարակշռիչ եւ անհավասարակշռիչ վիճակները։ Դրա համար մենք պետք է կարողանանք թույլ տալ ճիշտ մասնագիտական մոտեցում զինվորների հետ, որովհետեւ մեկը, երբ որ նայում է ջրափոսին, նայում է, տեսնում է այնտեղ փոս, ջուր, ցեղ եւ իր դեմքը, իսկ մյուսը տեսնում է աստղեր, որոնք արտացոլվում են։ Այսինքն, շատ տարբեր է մեր մոտեցումը, շատ տարբեր է նույն երևույթին տարբեր հայացքներ են եւ ընկալման մակարդակը տարբեր։ Դիտարկման մակարդակը այսա պետք է ամենանուր հարցն է այսօր, որ մենք պետք է ցուցաբերենք զինվորի հանդեպ, որովհետեւ արդյոք մենք վնասում ենք, թե օգնում ենք։ Արդյոք մենք խոսելով, զրուցելով ամեն ինչ կանցնի, լավ ալի դեմ, կտեսնես, արդյոք մենք հենց այդ բարերով չկարող նորից աղջալացրեցինք նրա վերքի վրա, որտեղ ինքը դեռ դուրս չի եկել ռազմիտակ շտիցիր մտքերով։ Իսկ ինչպես կարող ենք դուրս վերել նրան։ Նախ որ կիսենք լրությունը, արդեն ասացի, եւ տեսեք, յուրաքանչյուր րոպե մեր իմունոմոդուլատորը, այսինքն մեր իմուն համակարգը, այն էներգիան, որը մենք արձակում ենք, մշտապես փոխվում է մեր մտքերով։ Մեզնից արտացվող էներգիայի որակը պետք է փոխենք։ Մենք պետք է փոխենք
զինվորի հետ լրի այլ ձևի, հասարակության հետ այլ կերպ է, մենք ավարվում ենք այլ կերպ։ Ես օգնության տեխնիկաները կարող եմ հերթականությամբ ասել, եւ ասենք օրինակ մեդիտացիա, զրուցել կամ միացնել մեդիտացիա դեռևս նախնական վիճակում ոչինչ չանել, պարզապես մաքրվի, ինքնամաքրման ունացնի, դա շատ ավելի լուրջ եւ ավելի ներհայեցող վիճակ է, որում ամեն մեկը չի, որ հասկանում է դրա մեծ օգտակարությունը։ Երկրորդը, ներզրույցի ժամանակ ասել, որ երբ որ դու զրուցում ես ինձ հետ, դու արտադրում ես քո օրգանիզմը, քո ուղեղը արտադրում է սերատոնին, որը դիմադրողականության, իմունիտետի բարձրացման, այսինքն վերարտադրության վերականգնողական փուլ է։ Զրուցիր ինձ հետ, պարզապես ինչ կուզես ասա, միայն թե դու զրուցիր, այսինքն թույլ տամ, իրեն խոսի, հա, այսինքն քո ընտրիր քո ինֆորմացիա, մենք ազատ ենք թողնում, որպեսզի մարդը ընտրի այն, ինչ ուզում է խոսել, ոչ թե մենք խոսում ենք ինչ որ հարևանի հարազատի բարեկամի մասին, որ այդ պահին մենք գիտես ես ինչ ամուսնացավ, գիտես ես ինչ էս ինչ բանը, ոչ, ոչ եւ նորից ոչ, սա իր տարածքն է, իր հոգեբանական բարոյական տարածքը, եւ թույլ տալ, որ ինքը ընտրի եւ ինքը խոսի։ Այդ զրուցելու ժամանակ նոր կարելի է ասել, գիտես, բոլես, սա իմ աշխատանքի մեջ ես արել եմ եւ շատ հաջողել եմ, հասկանում եք, սա միջազգային փորձ է, այն ինչ որ ես կիսվում եմ, գուցե սա այսպես սովորական մարդկանց մեջ չընկալվի, բայց սա մեթոդ է, տեխնիկա է, երբ որ ինքը զրուցում է, շատ-շատ է զրուցում են, ասում եմ, իսկ ինչպես արեցիր դա, այսինքն մտնում եմ այդ զրույցի մեջ շատ զգուշությամբ, հա, որ ինքը իրեն արժևորի, կարևորի ինչ որ մի հարցի մասին խոսելիս, ու ասում եմ, գիտես, երբեմն հիմա երբ որ ես քեզ լսում եմ երկրորդ երրորդ դիտանկյունից, ես մտածում եմ, որ սա ընդհանրապես միտք է, որից դու արդեն կուրս ես եկել, եւ արդեն ինքը անցյալ կատարյալ վիճակում է, ժամանակում է, եւ արդյոք դու պատրաստ ես ընկալելու դա ոչ թե որպես շարունակական իրավիճակ, որում դու գտնվում ես, այլ ընդհանրապես մի շապիկ, որ ուզես կհակնես, չես ուզի, չես հակնի։ Ինքը մտածում է ու ասում է, հա, իսկապես հնարավոր է դուրս գալ այդ վիճակից, հնարավոր է հասկանալ, որ այդ շապիկը հին է եւ արդեն իմ հակով չի լինում, ես կարող եմ այդ թեման ավարտել եւ այն չդարձնել իմ ամեն օրվա մտածելու առիթ թեմա, կենսակերպը, որպեսզի կարողանանք առաջին բանը հասկանալ, պետք է հիշենք առաջին հերացու խոսքերը, մի վնասիր, եթե չես կարող օգնել, ապա մի վերցիր, սա ամենաակտուալ հարցն է, որ մենք պետք է կարողանանք տալ, արդյոք մենք մեր զրույցով չենք վնասում զինվորի, ասացի, որովհետև նրանք արտակարգ դրության մեջ են դեռևս իրենց մտածողությամբ։ Հիմա այն բոլոր միջոցները, որոնք կարող ենք հաղթահարել, որոնց շնորհիվ զինվորը կարող է հաղթահարել ստրեսը, միանալ կենսական ռիթմին, այնտեղ որտեղ դու գտնվում ես, ներկա պահի ռիթմին, խոր շունչ, խոր արտաշունչ, ամեն առավոտ սկսել ինչ որ արարողակարգով, ինչ որ ռիտուալով, որի մեջ մենք պետք է կարողանանք մեզ գտնել այդ իրականության առավոտի մեջ, եւ խոր շնչով եւ արտաշնչով վերականգնենք մեր արյան շրջանառություն։ Գուցե դա շատ փոքրիկ բան է, բայց արյան զինվորի վերականգնողական մտածողության համար շատ կարևոր է ճիշտ մաքրոթի եւ արյան շրջանառության կարգավորում։ Երկրորդը, յուրաքանչյուր վատի մեջ փորձել գտնել լավը, նայել ամեն ինչին սեփական հայացքով, օրինակ, եթե ինչ-որ մի բան քանդվել է, մեծ շինություն քանդվել է, ինչ ես դու մտածում ես, ահ, ինչ սարսափելի էր, եւ որքան կարող եմ ես այս մասին տարապել, սա անհնար է, մենք արդեն չենք կարող սրան դիմանալ, թե կառուցողական մտածողությամբ, օքեյ, չենք կարող վերադարձնել, ավելի լավ է մտածենք, ինչ կառուցենք սրա տեղում, մաքրենք, ազատագրենք այդ տարածքը եւ սովորենք մտածել կառուցողական կերպով, այսինքն ինչ կառուցենք, նորը կառուցենք այստեղ։ Եվ կառույցը կարող է լինել նաեւ մտքի կառույց, երևի թե հասկացա։ Երրորդը, զբոսանք եւ բնության մեջ, եւ փոխել այն վայրը,
կոմֆորտի վայրը, որը ինքը տեղափոխվել է, այսինքն որպես սիմվոլ, որպես վիրավոր, ինքը տեղափոխվեց հիվանդանոցը, այդ փուլը առողջապահ վերականգնողական առողջական ինքը հաղթահարեց, եւ դրանից հետո պարտադիր պետք է փոխի այդ կոմֆորտի զոնա, որովհետեւ այնտեղ ինքը ուրիշ բաներ մտածում, իսկ իրեն նոր կյանքի համար պետք է մտքերի հոսքը դադարեցնել, ինչը կապված է պատերազմի հետ։ Եթե զինվորների հետ է կապված, պարկած, ապա պետք է նրանց մտքերի հոսքը նորից վերադարձնի ռազմիդաշտ։ Իսկ երբ որ արդեն ինքը վերականգնողական փուլում է, ապա պետք է փոխել եւ մարդկանց այսպես կոմֆորտի զոնան եւ նախքին իրեն ամեն ինչ պատերազմ հիշեցնող։ Տեսեք, յուրաքանչյուր մարդ, օրինակ Եվրոպայում այսպես են առաջին բուժման մեթոդներից մեկը սա է, մոտենում են եւ ձերսեղմում են տակտիլ շփումը, կոնտակտը, շատ-շատ մեծ օգնություն է մարդուն, ով ունի օգնության կարի։ Երբ որ դուք բացի այսպես գեղեցիկ բարերից, որ պատիվ է ինձ հետ քեզ հետ ծանոթանալը, շատ ուրախ եմ քեզ հետ ծանոթանալու, բացի դա դուք տակտիլ շփում եք տալիս, դուք հաղորդում եք ձեր սերը, ձեր մարտահրավերությունը եւ ջերմություն, հա՞։ Առհասարակ խորհուրդ են տալիս նման ընդհանուր վերականգնողական վիճակներում ուտել, ճաշակել ինչ որ նոր բան, ճաշակել վերականգնողակ որևէ սնունդ, որը վերականգնում է, օրինակ օքսիտոցին կա եւ սերատոնին, յուրաքանչյուր անանասի մեջ, կեշուի մեջ, ավոկադոյի մեջ, լասյոս ձկան մեջ, դրանք համարվում են վիտամինների, հորմոնների այն մեծ պահեստը, որոնք ուտելով հիվանդը ցանկացածի բան, այդ թվում նաև զինվորը կարող է վերականգնել։ Սրանք համաշխարհային ընդունված այսպես օրենքներ են ցանկացած ստրեսից դուրս գալու վիճակի մեջ գտնվող մարդու համար, եւ բնականաբար զինվորը դրանց մեջ է։ Եվ տեսեք, զարմանալին հետեւյալն է, որ այնտեղ, որտեղ ես գնում էի, միացնում էի Մոցարտի երաժշտություն, հեռախոսի հետ ինչ-որ գործողություն էի անում, որի ընթացքում շատ նոր մեծոպիանո, եթե երաժշտությունից հասկացող մարդ կա, միանում էր Մոցարտի երաժշտությունը, ասում էի, ինչ-որ ռեժիմ եմ մտել, որ չեմ կարողանում զգալ, կարելի է սա այսպես մնա, հա՞, օհ, ոչ, խնդիր չկա, կարևորը իրենց համաձայնությունը ստանալն է։ Սրանք ինքան նուրբ պահեր են, Ռոզա ջան, որ յուրաքանչյուրը չի ընկալիս, արդեն մեծ տարիքի տարածքից է գալիս, ընկալնակության շեմի մեծությունից եւ հզորությունից։ Ուրեմն որ ես միացնում եմ Մոցարտ, ինքը ավտոմատ ձևով ինքը մտնում է այն դրական կառուցողական էներգետիկ դաշտի մեջ, որը արդեն իսկ վերականգնողական է եւ որը արդեն իսկ դրամադրում է ճիշտ խոսակցության, ճիշտ գործողությունների եւ մտքի ճիշտ ընթացքի։ Ահա թե ինչն էր պատճառը, որ ես, երբ որ արդեն հեռանում էի, ասում էի, վաղը չեն այսօրը կգամ։ Հետո բնականաբար զինվորի մորը, ծնողին, քրոջը հարցնում էի, կնոջը, խոսեք, տեսեք, արդյոք այդ վաղը չեմ այսօրը հաճելի է, որ ես գամ, հա, եւ արդյոք ինքը ինձ սպասում է։ Զարմանալի էր, որ բոլորը միաբերան ասում էին, երբ է գալու, երբ է գալու, որովհետև ես իրենց թույլ էի տվել լռել, թույլ էի տվել ինքնարտահայտվել եւ թույլ էի տվել բացարձակապես իմ սեփական կարծիքը նրանց վզին չփաթաթել, այլ ընդհանալ մի այնպիսի իրենց չասված, մի այնպիսի այսպես աուրայով, որի մեջ գտնվել է իրենց աճելին։ Այսինքն մենք շատ զգուշությամբ կարողանում ենք հասկացնել իրենց, որ այո, դու սա ապրել ես եւ դու հզոր ես, որ դու կարողացել ես հիմա, կարողանում ես վերապրել, բայց սա ընդհանրեն միտք է, որ մենք կարող ենք այդ միտքը փոխարինել մեկ ուրիշով։ Օրինակ, կհիշես ինչ որ մի անեկդոտ, կհիշես այն ձեր ասած լավ համով զրույցներից, ասել խոսելուց, կամ այն իրար հետ կատակներից, որ դուք մշտապես այնտեղ արել եք, լրիվ մտքի վեկտորը տեղափոխում ենք աճով, եւ ինքը սկսում է մտածել այլ արդեն կառուցողական մոտիվացիայով, ավելի դրական, այո, ուղղակի նեյրոպլաստիկա դուք։ Մենք կարողանում ենք ուղղակի գործընթացները տեղափոխել ավելի
դրական կառուցողական դաշտ։ Տիկին Խարատյան, կխնդրեմ նաև ներկայացնել այս պահին գերիների հոգեբանական վիճակը, նրանց, ովքեր որ գտնվում են Ադրբեջանում, գերեվարված քաղաքացիական անձանց և զինվորականների մասին, և անդրադառնալ նաև այն զինվորականներին և քաղաքացիական անձանց, ովքեր որ վերադարձան հայրենիք, այն ինչպիսի հոգեբանական վիճակում են գտնվում նրանք։ Հարմանալի է, երբ որ ես հնչվում եմ զինվորի հետ կամ զինվորի օր հետ կամ միշտ տարած մարդկանց հետ, ես զգում եմ նրանցից այնպիսի մի հզոր ներքին ուժ, որը չեմ զգում ժողովրդի հասարակ սովորական լայն մասամբերի մեջ։ Տեսեք, լայվերի ժամանակ, ինչը որ ինձ մոտ մշտական է, մշտապև է, յուրաքանչյուր շաբաթ ես առնչվում եմ հարյուրավոր, հազարավոր կանանց հետ, թե արտասահմանից, թե Հայաստանից։ Եվ ի՞նչն է զարմանալի, ինչպես են կարողանալու տանել այս ահավոր ծանր համազգային վիշտը, ի՞նչ ենք անելու, ինչպես ենք նորից վերականգնվելու, արդյոք մենք կարող ենք հաղթահարել սա, արդյոք սա մեր գործանման սկիզբը չի, արդյոք այս արդյոք։ Երբ որ դու հարցնում ես զինվորին, ո՞նց ես, ասում ա, եթե ձեզ հետ նստած զրուց եմ անում, ուրեմն շատ լավ է։ Նրանց այդ զարմանալի, այդ օբյեկտիվ դատողությունը ինձ զարմացնում է։ Տեսեք, իրականության, դամուր արտաքին իրականության, 90%-ը անկախ է մեր ընկալումից, և ընդհանրապես 10%-ն է մեր սուբյեկտիվ ընկալումը իրականությունից։ Այսինքն, այն, ինչ որ մենք մտածում ենք կոնկրետ տվյալ իրավիճակի մասին, դա հաստատ այն չի, ինչ որ մտածում է դիմացինը։ Եվ այսօր ժողովրդի մեջ այդ կարծրատիպերը, ինչպես պետք է կարողանանք դուրս գալ և այլն և այլն, բոլորովին նման չի այն մարդու մտածողությանը, ով ռազմագերի էր, ով զինվոր էր, ով հայտնվել է ստրեսային ծայրահեղ, ծայրագույն վիճակներում և դուրս է եկել։ Այսինքն, երբ որ ես խոսում եմ ռազմագերու հետ, ռազմագերին ժպտում է, ծիծաղում է, ասում է, ժողովուրդ, կարևոր է այն, որ ես արդեն եկել եմ Հայաստան, ես արդեն վերադարձել եմ, ես ջնջել եմ, եթե ես չջնջեմ իմ անցյալ, չջնջեմ այն օրերը, որ ես ապրեցի, հա, ու բոլորովին կարևոր չէ, թե ինչ էր ապրեցի, բոլորովին, այլ այն, որ ես այսօր պատրաստ եմ նոր կյանքի, նոր մտածողության և նոր մարտահրավերների, դա խոսում այն մասին, որ ես կարողացա իմ մեջ հաղթահարել դա, ես հաղթահարեցի դա, կարևորը դա է, մնացածը երկրորդական եմ, եկեք չխոսենք դրանց մասին, ու ես զարմանում եմ, ապշում եմ մարդու ներսում առկա, գուցե հայի դավորակ է, ներսում առկա այդ վերապրելու և դիմակայելու հզորության վրա։ Եվ այսօր ռազմագերիները դիմորների հետ շատ ավելի նորմալ հոգեվիճակում, քան այն մարդիկ, ովքեր դրսից նայում են նրանց, հավատացեք, դա այդպես է։ Եվ մենք այսօր դա էլ կհաղթահարենք, որովհետև ունենք հզոր սերում, ովքեր կարողացան վայելել սիրո, այսպես գուցե նաև հեղափոխության, գուցե նաև վերականգնող երկրի ամբողջ ռեսուրսը, ներքին պոտենցիալը, և այսօր նրանք կարողանում են հաղթահարել դրանք այդ ճգնաժամերը շատ նորմալ ձևով։ Գիտեք, փորձությունները նրա համար են, որ մարդուն հուշեն, ինչ կարող ենք անել, ինչ կարող ենք, արդյոք տառապանքը մեզ պետք է տամի հասցնի կոնֆրոնտացիայի կամ այսպես ճգնաժամերի կամ կոնֆլիկտների, թե կարող է տառապանքը դառնալ արվեստի ինչ-որ միջոց, հնարավոր տարբերակ, և քանի որ միշտ բոլոր ժամանակներում եղել են պատերազմներ, և մտածողները ապրելով այդ պատերազմների մեջ արվեստի կոթողներ են ստեղծել, և չլինի տառապանքը, չի լինի նաև սերը, չլինեն այդ երկու հակաստման միջոցները, չի ծնվի նաև ապագայի նկատմամբ մեծ սերը և տեսլական։ Փակ օրերը, այն օրերը, որոնք մենք անցկացրեցինք, արդեն անցյալում են, մենք պետք է կարողանանք խոսել այո այն գերիների մասին, ովքեր դեռևս դրսում են, և միայն մտածել դրական։ Եվ արդեն իսկ գիտենք, և ցավոք դրան քաղաքականությունը և փակ թեմային, և հնարավոր չի մշտապես ժողովրդին տեղյակ պահել ինչ գործընթացներ են տեղի ունենում, բայց մարդիկ, ովքեր մոտ են կանգնած այդ աշխարհին,
գիտեմ տեղյակ են, որ շատ մեծ քայլեր են տարվում միջազգային մակարդակով, որպեսզի կապեն պահեն կապը մեր ռազմագերիների հետ եւ նրանց շուտապույտ վերադարձի հետ։ Որքան ես լսել եմ, որքան գիտեմ, նոր տարվա շեմին կվերադառնան եւս մի խումբ մեծ ռազմագերիներ, ովքեր նույնպես կարողանան մտնել այն ռեգեներացվող, այն վերականգնվող զինվորների շարքին, ովքեր արդեն իսկ թոթափում են ստրեսը եւ արդեն իսկ կարողանում են հույզերի դաշտից վերադառնալ մտածողության եւ ստաբիլության դաշտ, ինչը շատ կարեւոր է, զարմանալի է, բայց նրանք ուցել լինել ու երիտասարդ ավելի հեշտ են հաղթահարում, քան հասարակության շատ լայն մասը։ Ինչպիսին է նորակոչիկների հոգեբանական վիճակը, նրանց, ովքեր որ նոր պետք է գնան սահման, երկիր պաշտպանելու այս պատերազմական իրավիճակից հետո արդեն։ Այն, ինչ որ նրա ծնողը, նրա ավագ տարիքի հերը կարող է նրան փոխանցել, այդպիսի կարծրատիպ էլ, չգիտեմ, կարծրատիպ ասեմ, թե նոր մտածողության ստերեոտիպ էլ կձևավորվի նրա հոգեբանության մեջ։ Կան ծնողներ, ովքեր ամեն գնով պահում են, ետ են պահում իրենց երեխային, հասցնելով նրանց ռազմական դատարան։ Կան ծնողներ, ովքեր հասկանում են, որ համազգային անգամ սուքը հարսանիք է, եւ դա պետք է, այսինքն, համախմբվել համազգային պես ֆլյուիդներով դրական մտածողությամբ, որովհետեւ դեռևս չի եղել նման իրավիճակ, որ մարդը լինելով բացասական դրամատրության եւ դրամատրվածության մեջ կարողանա ապագայի մասին խոսել եւ հայրենիք շարունակել, հայրենիք ապրեցնել։ Մենք մեր ձեռքով այդ պարագայում, եթե մենք մեր զինվորը չպատրաստենք վաղվա օրվա սթապ մոտեցման եւ ասենք, որ գիտեք, սահմանները արդեն գրավել են, արդեն այս է, արդեն հնարավոր չի կտրվել եւ այլն, հարկաստում ենք կարողացանք դուրս գալ այդ վիճակից եւ այսօր պետք է պարզապես ասել, եթե ուզում ենք մենք ունենանք հայրենիք եւ շարունակենք ունենալ, դժվարսվել հայրենիքի մեջ եւ Թուրքին չուրախացնել, մենք պետք է կարողանանք ազգովի դառնանք այդ զինվորը եւ մեր բոլոր ռեսուրսները բարձին եւ մեր բոլոր մտքի դրական կարծողական լույսները բարձր զինվորին եւ ասել, դու պաշտպանված ես, դու այսօր պաշտպանված ես եւ այլ ընտրանքային ճանապարհներով եւ պաշտպանված ես նրանով, որ այլևս տեսնելով եւ փակելով անցյալ պատերազմի թեման, այլևս քեզ որևէ վտանգ չի սպառնա, կարևորը քո ոգին է, այն ոգին, որ մի հոգով սպանում էին 20 հատ վարձկանի, 50 հատ, 100 հատ ոգի վարձկանի եւ առաջ էին գնում, էլի առաջ էին, եւ եթե ուժերի, այսինքն զենքի հետ կապված խնդիրներ չունենային եւ պատրաստված լինեինք, այնպես ինչպես Թուրքներ պատրաստված, մենք հաստատ գիտենք, որ մեր ոգին կճախճախի ինչպես 94 թվականի դա, եւ այսօր մենք պետք է 94 թվի ոգին արտնացնել եւ շարունակել, որպեսզի կարողանանք դիմակայել այն ստրեսի, որը նահանջում է, որը 2021 թվականից այլևս չի լինել, չի լինել, իսկ դա ես ասում եմ իմ մեծ տարիքի պես փորձից, որովհետև այն, ինչ որ վիճակված էր, սա նաև նահանջ տա ընդիրներ, սա նաև այսօր դեկտեմբերին կարծես մենք հանրահավաքի ենք բերում անցյալը եւ այն անցյալը, որը հաստատ 21-ին չի կրկնվի, որովհետև ամեն տարի իր բացվող նոր օրվա հետ բերում է լրիվ նոր ձևաչափ, նոր մտածող եւ նոր ապրելու իրավունք եւ հնարավորություն։ Հենց այդ պատճառով մարդը, տղամարդը, լինելով էներգիայի անսպառ աղբյուր, բնությունից տրված անսպառ աղբյուր, իր մեջ ունի այդ ողջախոհությունը, այդ ճիշտ նայելու, իրենի երևույթներին ճիշտ տղամարդկային հայացքով նայելու ցանկությունը եւ անկախ այն բանից, թե ինչ է դիրում քաղաքական դիվիճակներում, բոլորովին բնավ նրան հետաքրքրի չի, կա մեկ հայրենի իր ընտանիքի նման, մեկ ընտանիք ունի եւ ունի մեկ հայրենի եւ վերջ, ինքը պետք է գնա եւ ինքը պետք է ծառայի եւ իր բարոյական հոգեբանական պարտքը տա իր հայրենիքի դրամ
որովհետև մենք ապահովված ենք հենց մեր Հայաստան աշխարհը։ Հայաստան աշխարհը ինքը մեծ սուրբ վայր է եւ եզերական կենտրոն, էներգիայի կենտրոն է։ Ես չխորանամ այդ մեծ մեծ գլոբալ հարցերի մեջ, բայց երևույթը, որ մենք հայ ենք եւ հիմա կարել ենք 5000 տարի հաստատ մյուս 5000-ը կգնովենք։ Այնպես որ վստահ եղեք եւ մեր բոլոր զինվորների բարի ճանապարհ, կանանց ճանապարհ եւ բարի վերադարձ։ Թերևս մեր մեջ կրելով հայի ոգու այդ մեծ ուժը հոգեբանորեն կարող ենք պատրաստ լինել ամենադժվարին ու ամենածանրին, քանի որ վստահ ենք, որ մենք դա կարող ենք հաղթահարել։ Շնորհակալ ենք ձեզ այսօրվա հետաքրքիր հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք առողջ ընտանիք կենտրոնի հիմնադիր, ընտանեկան հոգեբան Նաիրա Խառատյանի հետ։ Կհանդիպենք։